Նիկոլը դիմել է Ադրբեջանին ասելով. «Արագացրեք, Արցախը գրավեք»։ Ասում է Բագրատյան հրանտը։ Նույնիսկ 16 կուսակցությունների խմբակը հասկացավ, որ Բագրատյանը հոգեկան խնդիրներ ունի եւ ամբիոնին մոտենալ չի թողնում։ Պաշտոն չստանալու դեպքում այսպիսի հոգեկան եւ բարոյական անկում շշմելու բան է։ Եթե մինչև երեքշաբթի հրաժարական չտա, կհեռացնենք, հայտարարում են Վազգենի գլխավորած արկածախնդիրները։ Իր նախնական պլանում Նայիրի Հունանյանը նախատեսել էր վարչապետ Վազգեն Սարգսյանի հրաժարականը, բայց վերջին պահին նրան հասկացրին, որ Վազգենը հրաժարական տվողը չի, սպանեցին։ Գնում են ոճրագործ Նայիրիի հետքերով, սպառնալիքը դրա ապացույցն է։ Ասեմ, որ սպարապետին բազմիցը զգուշացրել էին վտանգի մասին, ինքը լուրջ չէր ընդունել։ Հիմա գոնե դասեր քաղեն հոկտեմբերի 27-ից, մանավանդ գաղափարախոսները եւ հիմնական կասկածյալը ակտիվացել են։ Աթորածարավ, լուսավորը երկրաշարժի զոհերի հիշատակի օրը ազգային ժողովում հանրահավաք է կազմակերպել։ Գրում է Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում։ Անբարոյականություն եմ համարում երկրաշարժի դեկտեմբերի 7-ին մեր անմեղ զոհերի հիշատակի օրվան զուգահեռ ազգային ժողովում քննարկել իշխանության հրաժարականի հարցը, որը նախաձեռնել էր Մարուկյանը, ով ծնունդով Վանաձորից է։ Քամբախ դառնան ձեր մեդիադաշտերն ու գրասենյակները, դուք սրիկա եք, դուք ապազգային կուսակցություններ եք, դուք տեղ չպետք է ունենաք Հայաստանում, դուք անեծք եք։ Պահանջում եմ պատժել ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարին, ով թույլ է տվել դահլիճը բարդակի վերածելու համար։ Մաֆիայի կլանը իր ազգադավ շարժումը պետք է կոչի ոչ թե ազգային փրկության շարժում, այլ իր հանցագործությունները թաքցնելու փրկության շարժում։ Ժողովուրդ ջան, նրանք ցինիզմին բնորոշ ոճով եւս մեկ անգամ ապացուցեցին, որ իրենք ատում են ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության տերը ժողովուրդն է։ Առաջ Աստված։ Facebook-յան իր էջում գրում է Փայլակ Ուրուսյանը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է հականդամ Հակոբ Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, պատերազմի ավարտից հետո ներքաղաքական զարգացումները բավականին լարվեցին, ընդդիմությունը փողոց է դուրս եկել, վարչապետի հրաժարականն է պահանջում։ Ընդդիմությունն արդեն իսկ հայտարարել է վարչապետի իր թեկնածուի Վազգեն Մանուկյանի անունը։ Ինչ դիտարկումներ ունեք այս զարգացումների վերաբերյալ։ Շատ բարդ է լինելու ընդդիմության համար։ Վազգեն Մանուկյանի անունը, որ իրենք հրապարակել են, դա ձևական է, քանի որ շատ էին ստիպում, որ վարչապետի անուն հրապարակվեր։ Իրենք էլ այդ անունը տվեցին եւ այս ընթացքում իրենց գործը կանեն, կվերջացնեն, իսկ հետո Վազգեն Մանուկյանը կհրաժարվի։ Իրենք էլ իրենց թեկնածուին կդնեն, որը կլինի նախկին իշխանության ներկայացուցիչներից։ Ինձ չի թվում նախորդ իշխանության ներկայացուցիչներից, քանի որ նախորդներն իրենք իրենց սպառել են։ Բոլորս էլ լավ հասկանում ենք, որ այս պատերազմը 90%-ով իրենց մեղքն էր։ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից այս կողմ Սերժ Սարգսյանն ամբողջ պաշտպանությունը վերցրել էր իր վրա։ Ամեն ինչի պատասխանատուն ինքն է եղել։ Ու եթե այդ ընթացքում ուզենար կազինոներում տրված փողերը դներ, ամբողջ Հայաստանը թունել կսարքեին, Ղարաբաղն էլ հետը եւ իսկի ատոմային ռումբը չէր կարող մեզ վնաս տալ։ Ոչ թե սենց հազարավոր զոհեր տային, առանց մի պատրոն կրակելու։ Իրենք շատ լավ գիտեին, թե այս պատերազմում թուրքերը մեր դեմ ինչ զենք են օգտագործելու։ Իրենք տարիներ շարունակ ոչ մի բան չարեցին, բերեցին հասցրին այս կետին, 2018 թվականին խապս տվեցին, թողեցին Նիկոլը փողոցային դեղնակտուցներով հեղափոխություն անի։ Նիկոլն էլ ոգևորված եկավ, բայց ոչ ինքը, ոչ էլ իր թիմը պատերազմից գաղափար չունեին։ Տավուշյան դեպքերից հետո իրենք մտածում էին, թե համ Ադրբեջանին, համ Թուրքիային հաղթել են։ Տավուշում այնքան մարդու հերոսի կոչում եւ մարտական խաչ բաժանեցին, որ իսկի այդքան պատրոն չէր կրակվել։ Իրենք պատերազմ ասելով դա էին պատկերացնում, իսկ Սերժը լավ հասկանում էր, թե ինչ է կատարվում։ Դրա համար էլ սա կազմակերպեցին, ամբողջ մեղքը բարդեցին Նիկոլի վրա եւ քաշվեցին խրախ։ Նիկոլն էլ այդ խելքի տեր ոգևորվեց այդ ամենով եւ բերեց մեզ հասցրեց այս օրը։ Ընդդիմությունը թեկնածու ունի, դա Վազգեն Մանուկյանը չի։
Իրենք իրենց տեխնացուին ցույց կտան վերջին պահին։ Իրենք լավ կաշխատեն, ինչքան հնարավոր է դավաճանի պիտակն ավելի ամուր կկպցնեն Նիկոլի վրա, որ ժողովրդին Նիկոլից հեռացնեն եւ նոր իրենց տեխնացուի անունը տան։ Դուք ասում եք, որ նախկինները սպառել են իրենց, բայց ինչպես տեսնում ենք վերջին զարգացումներից, այս ամենը ծրագրված է եղել հենց նախկինների կողմից, բնականաբար կրկին իշխանության գալու նպատակով։ Այստեղ նրբությունն այն է, որ սաղ բիզնեսները նրանց ձեռքն է, իսկ Նիկոլը եկավ եւ ոչ մի բան չարեց։ Իմ մտածելով Սերժն ու Նիկոլն իրար իրավահաջորդ են։ Սերժը իշխանությունը փոխանցեց Նիկոլին եւ դրա համար էլ Նիկոլը ոչ մեկին չկպավ։ Իրենք այսօր անձնական խնդիր ունեն Քոչարյան Ռոբերտի եւ Գագիկ Ծառուկյանի հետ։ Սերժ Սարգսյանի ամբողջ կրուգին չկպավ, թալանչիները 2.5 տարի է իրեն շատ լավ են զգում։ Դրա համար էլ հիմա կպել է Քոչարյանին եւ Ծառուկյանին։ Քոչարյանի հետ ինչ գործ ունես, եթե դու Սերժին ես մերժել։ Ու դրա համար էլ այս վիճակի պատճառով իրենք իրենց տեխնացուին կդնեն եւ կկրեն։ Համոզված եմ իրենց մոտ դա կստացվի։ Նրանք ռեսուրսներ ունեն, ֆինանսական խնդիր չունեն, իրենք Ռուսաստանի աջակցությունն էլ ունեն, որ տեխնացուին էլ առաջարկեն, Ռուսաստանը կպահի դրան։ Այդ ֆոնին էլ Նիկոլը բրակը բրակի վրա է տալիս, իր թիմն էլ հետը։ Ամբողջ Հայաստանը գիտի, որ իր թիմը բանակում չի ծառայել։ Մեկին մի տեղից հանում է, դրա քերու տղային է բերում նշանակում, որը էլ ավելի մեծ լարվածություն է առաջացնում ժողովրդի մեջ։ Դրա համար էլ մի քանի տարի հետո էլ այս երկրի վիճակը պարզ չի լինի, վիճակը մի քանի անգամ կվատանա։ Իսկ ձեր կարծիքով ինչ զարգացումներ կլինեն առաջիկայում, Փաշինյանը ճնշման տակ հրաժարական կտա, թե իր պահանջած 6 ամիս ժամանակից հետո կգնա արտահերտ ընտրությունների։ Նիկոլն աշխատելու է ինչքան հնարավոր է իր ուժային կառույցների միջոցով վերահսկողություն ապահովել, սառեցնել վիճակը եւ իշխանությունը պահել։ Նիկոլը զգացել է ինչ է կատարվել, ինչ է սարքվել իր գլխին։ Այսօր կնոջն են կպել, աշխարհի տակի վատ բառերը գրում են Աննայի հասցեին, բայց ինձ թվում է, Նիկոլը պատերազմի ժամանակ մենակ էր մնացել, դրա համար էլ Աննային ուղարկել էր Ղարաբաղի շտաբ, որ գոնե տեղյակ լինի վիճակից, որ արդեն իսկ սկսված սրիկայությունները չկատարվեին։ Պատերազմի առաջին օրվանից արդեն խոսակցությունները տարածվել էին, որ դավաճաններ կան։ Ինքն էլ իր վստահելի մարդուն ուղարկել էր, որ վիճակից տեղյակ լիներ, թե չէ ոչ մեկ պատերազմի ժամանակ իր կնոջը պատերազմի դաշ չէր ուղարկի։ Այսինքն Աննա Հակոբյանը իր միակ վստահելի մարդն էր մնացել պատերազմի ժամանակ։ Երևի ես տենց եմ մտածում, ինքը Ղարաբաղում վստահելի մարդ չուներ։ Քոչարյանը, Սերժը, մնացած նախկինները բոլորը Ղարաբաղում էին, հավաքվել էին եւ իրավիճակը վերցրել էին իրենց ձեռքը, եւ ինքը ոչ մի վստահելի մարդ չուներ այդտեղ։ Նիկոլը ում վրա պետք է հույս դներ։ Մի Սասուն Միքայելյան էր, որը գնաց, երկրորդ օրը վիրավորվեց եւ վերջ, էլ մարդ չկար։ Հիմա եթե ես գերիների, անհետ կորածների հարցը մի քիչ էլ երկարեց, իրավիճակն ավելի կբարթանա Նիկոլի համար։ Պարոն Հակոբյան, դուք խոսեցիք նախկինների մասին, որոնք պատերազմի օրերին Արցախում էին։ Ինչպես նշեցիք, իրավիճակը վերցրել էին իրենց ձեռքը։ Իրենք ինչ խնդիր էին լուծում, թեկուզ Արցախը կորցնելու գնով հեռացնել Նիկոլ Փաշինյանին եւ նորից գալ իշխանության։ Իրենք անձնական խնդիր ունեն Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանն իշխանությունը վերցրել էր իրենցից, իսկ իրենք էլ թեկուզ հոգեբանորեն փչացել էին։ Իրենք 20 տարի Արցախում ոչինչ չէին արել։ Եթե իրենց սիրտը ցավեր Արցախի համար, եթե իրենք ցանկանային, որ մենք հաղթեինք, ապա այդ 20 տարվա մեջ Արցախում ամեն ինչ արել էին։ Բունկերներ, ապաստարաններ էին կառուցել, զենք էին գնել, սպառազինություն էին ուժեղացրել։ Կրկնում եմ, մենք իրենց կազինոների փողով կարող էինք այդ ամենը անել, բայց քանի որ այդ ամենը չէին արել, իրենք ստիպված գնացին բանակը թուլացնելու պրովոկացիաների ճանապարով։ 2 տարի գիշեր ցերեկ ասում էին, թե Նիկոլը հողերը ծախել է, ասում էին, թե Նիկոլը պատերազմով է տալու այդ հողերը։ Նիկոլն էլ որ եկավ, կապավ գեներալի տետին ասած թալանչիներեն։ Նրանք էլ այդ ամենը բերեցին, կապեցին իրար, ասացին, որ Նիկոլն ուզում է տարածքները տա։ Դրա համար էլ սկսեցին բանակը թուլացնել, վարկաբեկել, որ պրոբլեմ չունենային։ Իրենք ծրագիր ունեին եւ իրականացրին այդ ծրագիրը։ Պատահական չի, որ հարավից այդպես միանգամից նրանք սկսեցին կարկտահարել տղերքին, այդքան զոհ տվեցին։ Ծրագիրն էր, որ Նիկոլն առաջին, երկրորդ, երրորդ օրը գնար տարածքային զիջումների եւ իրենք էլ տպավորություն ստեղծեին, թե մենք հաղթում էինք, իսկ Նիկոլը գնաց զիջումների եւ այլն։ Նիկոլին ճիշտ ինֆորմացիա չէին տալիս վիճակի վերաբերյալ։ Դրա համար էլ հասցրին էս վիճակին, թե բա տեսեք, որ Նիկոլը դավաճան էր, եկել էր հողերը տալու համար եւ տենց էլ արեց։
Հիմա ինչ է լինելու արտահերտ ընտրություններ, թե հեղափոխական մեթոդներով հակահեղափոխություն։ Դե իրենք սկսել են լավ մուտիլով շիկություն անել։ Ցեցը գցել են ԿՊ-ի մեջ մի քանի հոգու էլ, որ հանել տան խմբակցությունից իրենց խնդիրը կլուծեն։ 98 թվականին ոնց եղավ։ Մի գիշերվա մեջ ելան լցվեցին երկրապահի մեջ։ Նույնն էլ հիմա շատ հավանական է, որ մի քանի հոգի էլ դուրս գան խմբակցությունից, մի քանի հոգի էլ պակասեցնեն, ԿՊ-ն արդեն կքամվի։ Շատ բարդ վիճակ է։